Այսօր մի հատ դեպք ա տեղի ունեցել, պետք ա պատասխանեմ։ Այսօր մեր երկրի վարչապետը մետրոյով գնալուց արցախցի մայր ու երեխա ա տեսել ու մի քանի անգամ տվել ա իրանց իրա բուկլետը։ Այդ մարդիկ ասել են՝ չենք ուզում։ Երկրորդ անգամ, երրորդ անգամ, չորրորդ անգամ արդեն այդ մարդիկ ասել են՝ Արցախը տվեցիք էլ, ինչ բուկլետ, ու ինքը շատ վատ խոսույթ էր իրեն թույլ տվել այդ մայրիկի հասցեին ու իր երեխայի հասցեին, վերջում էլ ասեց՝ բա թողել փախել եք։ Քանի ամիս Արցախը սոված դիմացավ, ժողովուրդ ջան։ 9 ամիս Արցախը սոված մնացել ա։ Ճանապարհը դուրս բաց էր, է՞։ Համ բաց էր Ադրբեջանից, որ բեռ ընդունեին, բայց իրանց հայկական անվան պատճառով չէին ընդունում։ Սոված էին, չէին ընդունում։ Համ էլ բաց էր դեպի Հայաստան։ Դուք աշխարհում գիտեք մի երկիր, որ 100 000 մարդ մնա տեղում, դուրս չգա, ու իմանալով, որ իր երեխեքը սոված են։ Հիմա տարածաշրջաններ կա, որ կռիվ են լինում, մի փոքր դուրս գալու տեղ ա լինում, սաղ գնում են։ Արցախը 9 ամիս դիմացել ա։ Մեր պես ժողովուրդ մենք ենք ու կռվել ա այդ ընթացքում, մենակ զգալով իրան։ Չեն ֆայմել էլի, որ գնային, ասենք, Օնիկ Գասպարյանի մոտ բունկերում պահկվեին, բունկերից սելֆի, վիդեո անեին։ Չէին ֆայմում արցախցիները իրապես տենց։ 200 հոգի ելել էր հրապարակ, 300 հոգի ելել էր հրապարակ, գնացել էր Օնիկ Գասպարյանի բունկեր։ Այդ մարդիկ իրանց երեխեքի սահմաններից 100 մետր հեռավորության վրա, 1 կիլոմետր, 2 կիլոմետր հեռավորության վրա 9 ամիս սոված դիմացան, ոնց կարելի ա։ Ու ինքը պետք ա էդի չասի, բունկերի մարդը պետք ա չասի, որ 300 հոգի տեսել էր, գնացել էր։